Հայր ջան, բարև, բարի գալուստ Gaming Time Alik, շարունակում ենք Internet Cafe Simulator 2 խաղը, ուս արդեն 3-րդ սեանա ժողովուրդ, նախորդ սերիայի մեկնաբանությունները բոլորը կարդացել եմ ու լիքը լավ բաներ եք գրել, լիքը խորհուրդներ եք տվել, օրինակ ուխտի պահով, որ իմ բաներն ապրանքներն է առաքում, բայց ես ասենք ով կպատկերացնի, որ ուխտով են առաքում, աղբեր, ուխտով ժողովուրդ, ուխտ։ Գրել էիք, որ կարա մարդ վարձեմ աշխատողներ, թալանողների համար, փողը չտվողների համար, մի խոսքով լիքը լավ բաներ եք գրել, ապրեք բոլորդ, ու նաև ժողովուրդ գրել էիք, որ երեխ ու պահերը անեմ, ախր Երեխ ու պահերը կանեմ, էլի կանեմ, բայց հիմա չէ ժողովուրդ, որովհետև փող է պետք աշխատել մի քիչ նոր։ Հիմիկվա ունեցած փողով, որտեղ ենք նայում այդ փողը։ $349 ու չհաշված, որ կաֆե ունենք, բանը դե կոմպենք առեսքում ենք, կաշխատենք, բայց ես պահին քիչ փող ունեմ ու այդ փողով հազիվ իմ գլուխն եմ պահում, ահա նայում եք, դաժե կնիկս է բողոքում, աղբեր ջան, բայվոյ դու խաղբեր, 0%, վսևո ձենեք, 0, ատպրավի ձադանի, անանի խոչետ ռաբոտեց, ասպում է պլախոյ նաստրայենի ունիո, վատ տրամադրությունի չի ուզում աշխատի, ահն ժողորդ, հիմա ես ասպում է կերեխա բա, առա աղպրես երեխ ու պայրը, ասկացանք կանենք, բայց մի քիչ ոնց որ փող աշխատնենք, նոր հետ մետ կմտնենք այն դեկ առանձնանանք, ու ջոգիք, մի խոսքով, ուտելու բանը չկա, գնում ենք ժողովուրդ, արագ, ժողովուրդ, բայց չենք մոռանում մեր, բաժանորդագրվենք ալիքին, հավանենք վիդեոն ու տարածենք, ու նաև Քաշենք իմ սարկաս նոր խաղը Android հեռախոսների համար, գնացինք ժողովուրդ, առաջի հարկ, համբյուտեր, էն ինչ էր արա, զապխ, կա, արա, էթի փչում ենք, որ սիրուն հոտ գա, հա, նետ էլեկտրիչեստվա, արա, ոնց հել եմ, հա, կյույով, էթի փչում ենք, աղպրե, որ լավ հոտ գա, դզեց, սյո, շուն, արա, շուն, ուրեմ, ոնց ենք միաստում, այստեղից, Ուրեմն հիմա մեր բանից օբյեկտից լավ հոտ է գալի։ Թող կոմպը միանա ժողովուրդ, էսի միացած է, չէ՞։ Էսի միացած է։ Ահա, լավ։ Հիմա մենք սենց ենք անում, միացավ, ուրեմն միացնում ենք կաֆե ատգրիդ, բանման քաշել ենք, ախպեր խաղմախ քաշել ենք, ուրա Steam-ը, Steam պտիլներ։ Ուրեմն պրիդնելի ժաշի ախպեր, ռաստ ենք ինչ որ քաշել, մի հատ ենք քաշել, ոնց որ Ու ինչ որ հա սենց մի հատ խաղ, 3 հատ խաղ ունենք։ Թոսրանով յոլա գնան։ Քուրս, կարող ես մտնես մի հատ։ Օրո, դալմանտին ախպեր։ Արա, բայց դու ավելի դալմանտին ես, հազիս։ Ասենք, կարող ես մի հատ մտնենք, բան ասենք։ Կոմպով մի հատ գործանես քո համար, ուրիշ ոչի բան, էլի։ Բայց պետք է մաքուր բան, այն որ մարդիկ կան, աշխատողը պետք է ընդունել, աշխատողն էլ թիվ կուզի երևի։ Զապրոսի, ուտվերձից։ Սյո, միացնիք ժողովուրդ, մայ կաֆե, պրետմետի աբնավից, որ դեղից ենք աշխատող ընդունում, մայ կաֆե, եսի ադզիվներնա, ստրիմ սատրուտնիք է աղպջան, գուարո, ոն մոժ է ձաշիցից վաշ, մագազինը թպսե վազմոժի խատակ դետրալիզույց Արա պովերը ինչի համար, կարանք ստի ուտելիք ման ծախենք, արա կարանք պանդը արջուկ վարձենք, որ մարդ բերի, կլիենտ բերի, կաշպար վարովի նեպլա կլիներ, չուտը, արա իրեք հորը աղպեր $600 եսի մակրողը, մակրումա ինչ-որ ապարատա, պետքան փող չունեմ ժողովուրդ, պետքա յոլա գնանք, արա դուերի մտել ես արես, զորնա, բը, չի կարելի, չէ Լավ, չի կարելի, գնանք ենքում ինքը ինչ արնվա թողանի, դա է ձենգի, $127, շատ լավա, 3 ժամը $127 ժողորդ, մի քիչ է աշխատեմ կարելի աբան, հավաքար բերել, եղա արջուկ վարձենք, ատգրիտ, GameRock, որա, նայ կովա եք է ժողորդ, այսա միաստեմ, զապրոսի, 30 մինուտ, պատվերձից, եսի սենց, Մայ կաֆե, ադզիվ ինչ հատո, յան է պրետլագայու, պա չեմ ու, ասենք խոսքի ինչի համար, էլի, հիմա բիտեն ձերներից պահում ենք, որոսի փողը չտա, սրան վարի տանք, եսի գիտեք ովա դեմք ծանոթա, պրոստը կանաչ գույնա չգիտեմ խի, արա եսի նորություններ Ես բիտայի պա ապրեք, որ գրեցիք,
Ու ամեն ինչի համար ապրեք։ Բայց ավլելու պահը ո՞նց անելու, շվաբրաս չկա ախպեր, կորելա։ Երևի գնանք քնենք, ժողովուրդ։ Բարև ազիս։ Հաստի քնեմ, հելեմ ուտեմ։ Սպայց, ժողովուրդ, պետք է քնել, քնելը էդի պետք է, համել որ սախանից լինի, համել ոնց որ տեսեք արդեն քոնը տեղնա, գնում ենք մի բան ուտենք ու շարունակենք խաղը։ Այս աշխատողներ կվարցենք, բան։ Դուք մի մոռացեք, ժողովուրդ, ակտիվ լինեք, բաժանորդագրվեք ալիքին, լայքեք, հավանեք, տարածեք, իմ սարքած խաղը քաշեք ու տարածեք։ Լիքը ձևով կարաք դուք ինձ անվճար ձևով օգնեք ալիքի առաջ խաղացմանը։ Ժողովուրդ, ճիշտ է, ես սովշեստվում գրել էի, բայց սենցեր կասեմ, կարող տեսած չլինեք։ Մինչև հիմա, քանի որ արձակուրդներ էր, ես ամեն օր վիդեոները գցում էի 12-ին առավոտ, բայց հիմա, քանի որ արդեն դասերը սկսվել են, ես բան եմ արել, նետ էլեկտրի չստվա, խիատ լուչենո, ես բան եմ արել, ժողովուրդ, որ աշխատանքային օրերին, այսինքն որը որ դասի եք, վիդեոները լինեն 15:00, 3-ին, իսկ շաբաթ կիրակի կամ ոչ աշխատանքային օրերին տոնա թե ինչա, որ օրը որ դասի չեք տանեք, 12-ին, ժողովուրդ ջան, ահա մարդ եկավ, այս լուսի փողը, ժողովուրդ, $5 պլացից, աղբեր ջան, այսա միացնենք, մարդ ա եկել, հաճախորդ ունենք 2 ժամ 8 վերձից։ Ստեր ինչ կարանք մենք անենք։ Ուրեմն կավայ ռեալ էսթեյթ կարանք տուն առնենք, հա։ Կաֆե ենք առնում, բացում դզեց։ Ռազիզ էսի չես դու նայեմ, արա։ Էսի սուրբ բատեղ աղբեր, էսի սուրբ կաֆե ա։ Էսի մաքրա մաքուր կաֆե ա, արա։ Ա, չէ, դու տենց բաներ չես նայեմ, լավ։ Ինքը տենց բաներ չի նայեմ, արա սոված ա, այսի չխապի գնա, փողը չտա, դավայ, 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 գաստու, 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 պետք է հաց ուտենք, գնացինք, $20 կերանք, պատրաստեմ դուբինկեն, ուզում ես ես կին արմատի վրա դուբինկա բարձաստեմ, հա, լավ, ոնց ասես, տենանք եսը, ալես արա տատուն, արա տատու չէ, ինչ ա գլխին կպցրած, ժողովուրդ, մեզելի ա կոմ պետք, այսի քիչ ա, Նու, գումարա պետք աշխատել դրա համար, փողը, սյո, փողը տալիս է ժողովուրդ, չկամա, ի, $84, լավա, լավա, ժողովուրդ, վատ չի, $20 էր կերել ենք եսօր, նու, $60 աշխատեցինք, արա են տերորիստ է գալի, իշ սովա, յանի խակեր ես, ա, ինչ սմայլիկ էր վրեն, կրողա ուրախ ուրախ էր, մի ժամ, դավա, ութ վերձից, մայ կաֆե, Եվ խայցից եմ սվայի լիշնի ակաունտի, նա կամպուտ տրեղ ես վիրուսի, արա կակի է վիրուսի, արա ես ինչ վատ մարդ բաներ են դնում, վիրուս կաներ, ես ուզում եմ մակրության ապարատ արնեմ, որ ստեմ մակրի ժողորդ, թե չէ բան կարնը, YouTube ամտե, YouTube $600, $260 ու $150 էլ իրեք օրը, կարիրեք, ահան լայք է, ծաղպեր, կարող է լավ ազիվը թող է, ազիվ չի թող է, բա որ տենց ուրախ խերխի ազիվ չի թող իր, լավ ժողուր դեկեք էլ արջուկ վարձենք, աղպեր, դավայ, պրակատ, ագոնը հանում է երևի, ուրա արջուկը, ուր ենք դնում, ոնց ենք դնում, արա հեսա եկել է, ժողովուրդ եկել արջուկը, հեյ, քոչարի, քոչարի, քոչարի է պարում, ես ինչ անում, որ եսի դիսկոյի բաներից է, շարժումներ է անում ինչ-որ, մի խոսքով ժողովուրդ, ունենք մեր առաջին աշխատողը, ես ինչ եղավ, լուսերը գնաց, բայց իսկ արջուկը դզ է ժողովուրդ պանդան, մարդ ա կանչում էլի, մարդ ա բերում, ազիս, եէ, դա բայց դեմ հետ երաշտություն էր պետք, Մի խոսքով ժողովուրդ, արդեն մեր առաջի աշխատողը ունենք, որը պանդայ է, արջուկ է, ժողովուրդ մի քիչ փող աշխատեմ մի քանի սերիա ու երեխու պահերը անպայման, ես էլ եմ ամենհամբեր դրան սպասում, երևի ամենասպասելի սպասվող բաներից մեկն է այս խաղի մեջ, բայց մի քիչ պետք է ոնց որ փող հավաքել, որ կարանանք այդ կապիտալ ստեղծել, որ այդ երեխու պահենք էլի, իմ գլուխը զորով եմ պահում, կնեկես վաբշե բողոքում է, ատքրիտը աղբեր ջան, Ուրա, մայ կաֆե, ըհն հազիվ 2 աստղ, ճիշտ է հետելակիշտ, տոտ կտոյս ուդա պրիխոցիտ, նյեմ է չուստվը սոպստվը նվը դաստոնստվը, ապա չեմ ու է տետակ,
Ասենք վիրուս սկաներ, աղբեր, նա չա սկաները վանի է։ Որոն լիկը վիրուս է գտնում, հայսի իրանք են մտնում, վիրուս միրուս գծում։ Արջ, ես կեզ ինչ եմ փոխտալի, արջ, որ մարդ բերես, արա։ Ինչ, տրամպին ես բերում էլի, եսի խաղապում փողը չի տալի։ Չգիտեք, որ ծխել է վնասակարի առողջությանը, կֆուր։ Նրեզ դում խաղա խաղում, ոպշ խաղա խաղում ժողորդ կոմպի վրացությա տալի, բայց բան չեր անում, նստաս նայ մեր։ Հար այս, արա այս վարսաժի մեջի բանն է, արա սրահունը ոնց էր, դոմինիկ էր, չէ ոնց որ սրահունը, արա այս իսի ով ասես կաս դե աղբեր, մենակ մենք չկանք, ես ձեր էտ աղբեր ճան, նրա ինչքան հայտնի մարդկա դերասան, բանք, հաղաքական գործիչ, միլիարդատեր, ես խաղի մեջ կա աղբեր, սրան խփեց, բայց իլլում փողեր է տանել, չէ, վայք քո արա, բայց դիշի ինքի չէր խփում, նա խփեմ թե մի հատ գնանք աղբեր ճան, ասում է հիմա ամուսնուդ պատմեմ այդ պատմությունները, թե ոնց, 126 դոլար, շատ լավա, դավայ, ես արջուկով ես, դավայ, դավայ, աբրիս, աբրիս, միաստում եմ, նստի, նստի ազիս, մալադեց արջուկ, կես ժամ, ըհն, իրեք, դայց է այդ ինչած բեսպլատը, յա ուվելու չու ացենքու, օքեյ, աղբեր, օքեյ, լավ, արդեն բարձանում է ժողորդ քիչ-քիչ բաները, բայց ուտելիքա պետք, ուտելիքա պետք, ոնց որթե առաջագնում ամեն ինչ, մնում է, որ ժողորդ դուք բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն ու տարածեք անպայման, ու խաղից մասնել չմոռանաք, պիտես, պիտես, ես ուր ես փախտում, արա, 21 դոլարը տարանք, է, հարես մաքրելու բանա պետ ժողորդ քիչ-քիչ կեղտոտվում է, բայց ես արջուկը բոմբա, նայ գալիս են արջուկի դեմը կայնում, բան անում, աղբեր, հիանում ես արջուկով, ընգավ հետևիցս, վեկ ալ բիտեն, արա խիատ լուչենու, արա, տրամպին վարի տվիմ, լուսեր ես անջտին, են իրեք դրե, յալուբլու պլոխը կամենց իրովաց, բայց բարցրա դրե, ադնակը ես ծիգրի պաստեր դեպը կաչիս վանյանի ատքրվայությությությությությ կամպյուտերի ձերիմո կակ ձերիմո, սամտի ձերիմո, ԵՍՏԻ ՀԱՄԵՑԵՔ, ես արշուկին կոգտեմ, ԵՍՏԻ ՀԱՄԵՑԵՔ, ԵՍՏԻ ՀԱՄԵՑԵՔ, սարան որ խպենք փող չենք վերցի, ալտավիտ ստրիտ, Warcry Ավտոմաչիչսկա ատակա, սեսքի սբոր, Սլայմ, Սպայդեր, Մոնստր, Սկելետեն, Օրգ, եսի ինչ ենք անում, ուղթի չոնի, ատիվտի զլոմ, եսի կարանք մենք խաղ, արա խաղի մեջ խաղ ենք խաղում, սենց բանը դելա բայց դզում, օրոհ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 
վազեց. Դավայ, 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 ես կոնֆրա. Արա ես ինչ է վարվում. Վարվում արա. Կոմպս վարվում ահորս սարև. Արա հանգի. Վախ հորս սարև սենց բանել է ալնում ժողովում. Կոմպս վարվում էրիս համբոլո. Ես կու. Միտես ուրա, արիստ է, են ում կոմպրես վարում, այդ տաղա գրխով հակցրեց, են ում կոմպրես վարում, արա, հորես սարև, սո աշխատում է, հա, հա ժողորդ, հասցրի բանանեմ, որով գիտի ինչ էր անում, որ վարվում էր, աղպեր պակվում ենք, ալավ չէ ինչ կլնի կլնի, դավայ, կեզ ժամ էլի, Արա անձրև էլ է գալի, մթնում աղպեր ես, պակվում ենք կեզ ժամ, արա իրեք ժամ հորս սարև, որ բաս թողենք, գնակ կնենք գանք ինչ պտի լնի, սյո արջուկն էլ է գնացե դաժը, աշխատանքային ժամ ավարդվել է, անձրև է գալիս, համե գիշերը, աղպեր, որ պակենք ինքը փողը չի ելնի տա, ինչքան որ նստել է այդքան, Այսա կանջատվեմ կգնեմ փողը, ահը,
անջատվեց աղբեր, վեատ լուչիլիս, իգրա սախրերինա, արա գարա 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 անձրևա գալի, տան մեջ խիա թացլում, կանչի կանչի լիվտը, ասենք շենքի մեջ խինք թացլում, այդ չեմ ջոգում, ժողովուրդ, ուրեմն այսօր ինչ արեցինք, այսօր նու կարելի ասել նորմալ փող աշխատեցինք, վատ չէր, համարը $700 փող ունենք, $2 պակասում, նոր առաջի աշխատողին վարձեցինք մեր այս արջուկը, պանդան, որ իր համար իր կայֆերով պարում ավում արդիկ ներգրավում, բերում, ԵՍՏԻ ՀԱՄԵՑԵՔ ՆՈՐ ժամանակակից, մյուս սերիամ երեի փող աշխատենք աղբ հավաքող, ստեղ մակրող ապրատ առնենք, ու տենց շահունակ, իսկ երեխա ունենալը մի քանի սերիայից անպայման, որ արդեն կապիտալ ունենանք, լավ փող ունենանք, որ կանանք երեխուն պայենք, դենց ժողովուրդ, ակտիվ եղեք, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն ու տարածեք, նաև իմ խաղի մասին չմոռանաք, քաշեք խաղակ ու տարածեք Android հեռախոսների վրա, որի լինքը կա վիդեոյի ներքևում, դենց լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում.